կրթության գիտության նախարարությունը չի բացառում, որ դպրոցներում դիմակի պարտադիր կրման պահանջը կվերանայվի։ Փոխնախարար Ժաննա Անդրեասյանն այսօր հայտնել է, որ սրա շուրջ այժմ քննարկումներ են ընթանում։ Հիմքում առողջապահության միջազգային կազմակերպության ուղեցույցն է, ըստ որի 12 տարեկանից ցածր երեխաների դեպքում դիմակի կրումը պետք է պայմանավորված լինի մի շարք գործոններով, այդ թվում տարածաշրջանում վիրուսի տարածվածություն, տարեցներին վարակելու հավանականություն։ Սա մի քանի կառույցների և առավելապես նաև առողջապահության ոլորտի ցուցման հետ պիտի պայմանավորված լինի։ Մենք որոշակի առաջարկներ ունենք, հիմա քննարկում ենք մեր գործընկերների հետ և կարծում եմ, որ առաջիկա 1-2 օրվա ընթացքում պարզ կլինի, թե ինչպիսի ուրեմն լուծումներ են հնարավոր։ Եթե դպրոցի 10%-ից ավելին վարակված լինի, ապա այն ժամանակավորապես կփակվի, հայտնել է փոխնախարարը։ Նման զարգացում թույլ չտալու համար դպրոցներում նոր կանոնների պահպանմանը կհետևի կրթության տեսչական մարմինը։ Ունենա այցելություններ դպրոցներ, կհետևի ինչքանով է ուրեմն գործընթացը պահպանվում, ընդ որում մենք նախատեսել ենք, որ առաջին փուլում այս այցելությունները առավելապես պիտի կրեն աջակցող բնույթ, այսինքն խնդիրը այստեղ որևէ մեկին տուգանելը չի կամ որևէ ուրեմն մեկին պատժելը չի, եթե իհարկե դա պաշտոնատար անձի անգործության անփոփոխության ուղղակի խնդիր չի։ Փոխնախարարը բացատրել է, ինչու են որոշել երեխաներին թույլ չտալ դասամիջոցների ժամանակ դուրս գալ սենյակներից կամ շփվել իրար հետ։ Բոլորիս մոտիվը այն է, որպեսզի մենք հնարավորինս նվազեցնենք դպրոցում վարակի տարածման ռիսկը։ Հիմա պատկերացրեք իրավիճակ, որ դասամիջոցին երեխաները բոլորը դուրս են գալիս միջանցք և տեղի ունենում այդ անկանոն շփումը, ուրեմն բոլոր երեխաների, դպրոցի բոլոր երեխաների միջև։ Եվ եթե հանկարծ մենք ունենում ենք որևէ վարակի դեպք, ապա ունենում ենք շատ մեծ հավանականություն դրա տարածման։ Եթե մենք լոկալացնում ենք երեխաների շփումը, ուրեմն կարողանում ենք նաև ապահովել կրթության շարունակականությունը։ Այսպիսով երեխաները պետք է ոչ միայն գրատախտակի մոտ չգնան, այլև միմյանց իրեր չփոխանակեն։ Գրատախտակին մոտենալը նշանակում է, որ երեխան օրինակ վերցնում է կավիճը, օգտագործում է, այնուհետև նստում է, հետո մեկ ուրիշն է մոտենում, վերցնում է նույն ուրեմն կավիճը, և այսպիսով մենք էլի ունենում ենք վարակի տարածման հավելյալ ռիսկ։ Իսկ եթե դուք ուղեցույցում նկատել եք, ապա մենք առաջարկել ենք նաև, որպեսզի երեխաները միմյանց հետ իրեր չփոխանակեն, հա, մեկը մյուսին չտա իր գիրքը, իր տետրն ու գրիչը, որովհետև յուրաքանչյուր հավելյալ այսպիսի գործողություն առաջ է բերելու ինչ-որ ռիսկի մեծացում։ Գուցե ամեն առանձին դեպքում մեզ թվա, թե այդ ռիսկը փոքր է, բայց երբ որ մենք խոսում ենք մոտ 400 000 երեխաների մասին և յուրաքանչյուր դպրոցում կարող ենք ունենալ այսպիսի չկանոնակարգված իրավիճակ, ապա սրա հանրային հետևանքը կարող է լինել շատ ավելի զգալի։ Ուսումնական տարին դպրոցներում կմեկնարկի սեպտեմբերի 15-ից, առաջին դասարանցիները սակայն դպրոց կգնան մեկ օր շուտ, սեպտեմբերի 14-ին, աշակերտները դպրոց կհաճախեն շաբաթական 6 օր։